Իշխող խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Համեցեք, պարոն Կոնջորյան, խնդրեմ։ Միգուցե ներկայանում էր դուրս գալուց առաջ։ Լրություն։ Լրություն դալիճում։ Պարոն Քոչարյան, պարոն Օհանյան, լրություն, լրություն։ Պարոն Օհանյան, ես ներողություն եմ խնդրում, բայց ես մեծ համոզմունք ունեմ, որ դուք չեք տիրապետում խմբակցությանը, որովհետև ձեր խմբակցությունը թե երեք, թե ես այսօր երեք ասացինք հարցերը անենք, դուք ասացիք հա, իրանք ասին չէ։ Այսօր ձեր խմբակցության կին պատգամավորը դուրս գալուց էլի վիրավորանք է հնչեցնում։ Ես հա, փառք Աստծո, որ դա իմ գործը չի։ Փառք Աստծո, հա, ես փառք Աստծո, որ դա իմ գործը չէ։ Աստված մի արասե, ես ձեր հետ կապ ունենայի։ Ես տարբերություն չեմ դնում, պատգամավորը պատգամավորը լինի։ Շնորհակալություն։ Լավ էլի, պարոն Օհանյան, խնդրում եմ։ Ինչի մասին է խոսքը։ Կարճելի, խնդրում եմ։ Լրություն դալիճում։ Պարոն Նազարյան, պարոն Նազարյան, պարոն Նազարյան, լսեցի։ Պարոն Նազարյան, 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 նախ հանգստացեք, չէ, մի բաղավեք, մի բաղավեք, պարոն Նազարյան, պարոն Նազարյան, մի վարկյան էլի, պարոն Մազարյան, պարոն Նազարյան, Հայաստանի մասին մտածելու մասին մենք իրար հետ կզրուցենք, թե դուք ում ցուցակով եք ստեղ հայտնվել, դրա մասին առանձին կխոսենք, դրա մասին առանձին կխոսենք, բայց ձեր ասածը, լավ, մի րոպե պատասխանեմ, մի րոպե պատասխանեմ, մի վարկյան լրի պատասխանեմ, հարց ես տալիս, անընդհատ բոլոր ինչ թե պլաստինկ եք կամ միացնում ես, մի վարկյան, չի կարա տրամաբանություն գոյություննի, այսինքն ոնց ես դու պատկերացնում քաղաքացիական կուսակցության պատգամավորները Բաղրամյանից մտնեն, իսկ բաները գան Դեմերչյանից մտնեն, ես ասել եմ որևիցե մեկի մուտքը չի սահմանապակվել, ես դրա մասին ասել եմ նախապես, ես դրա մասին ասել եմ երեք, եւ դրա դա փաստ է, այսինքն ուզեցել եմ պատգամավորները գան Դեմերչյանից մտնեն, իրաց թույլ չեն տվել, ոչ, դա սուտ է, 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 լավ, վերջացրեք, լավ, ուզում եմ հասկանամ, երբ որ ոստիկանների վրա քար էիք շպրտում, այն մարդիկ, ովքեր դուրսը կանգնած էին, ասում եմ, երբ որ ձեր խմբակցության ներկայացուցիչներն էլ էին ընդ, լավ, մի վերացեք խոսակցության, մի վերացեք, լավ, մի հատ, այն ինչ ես անում հիմա դու ստեղ, հիմա լքի դահլիճը կամ նստի, լրի, գեղամ լրի, գեղամ լրի կամ լքի դահլիճը, դուրս արի, ինչ ուզում ես արա, մի խանգարի նստը, գեղամ մի արա դա, գնա, եկ էլ հեքիաթներ են պատմում ստեղ, լավ, լքի դահլիճը, հասկացեմ, ուրեմն նորից եմ ասում, ես հայտարել եմ, որ պատգամավորները ոչ մի մուտքի խնդիր չեն ունեցը և չեն էլ ունեցը, ես չեմ տեսել տեսանյութ, պարոն Նազարյան, լավ, դուք ադեկվատ եք, մեքենայով են էլ, դու ես ստում, գնաստեղից, ես եք ասեմ ընդհարապես չեմ թողի, գնաստեղից, իչի ներքերից, են մարդեմ, ովր արդեն չի թողել, գնա։ Արնված հետաքրքիր է նա, որ միակ մարդում մեքենայով թույլ եմ տվել, որ ներս մտնի, ինքն է եղել ու այն բանի մոտից, ասենք երես պաշտություն ու սուտն էլ իրա չապ ու սահմանը պտի ունեն այլի, լավ, լքեք դահլիճը,
Αφαμόν. Հազար ներեգություն, հարգելի պատգամավորներ, հարգելի հեռուստադիտողներ, չեն հանդարտվում, երեկվա հարցակումը ոստիկանների վրա անտեսում են, ասում են, գիտեք ինչ չեք թողել ներս մտնենք, այսինքն այդ ընթացքի քարեր են շպրտում ոստիկանների վրա, հարցակվում են, մի խոսքով, խնդրեմ պարոն Կոնջերան, համեցեք։